Ալի Հասանովը ստանում է անսպասելի, բայց վաստակած հարված Ալլահը չիների դավաճաններին ադրբեջանական մեդիայի այս ու նման տասնյակ վերնագրերը նախագահի քաղաքական հարցերով էքսխորհրդականի մասին են։ Ալի Հասանովը շաբաթներ առաջ նախագահի ապարատի կարևոր ֆիգուրներից էր ադրբեջանի տրոլների բանակի ղեկավարը։ Հիմա Իլհամ Ալիևը աշխատանքից ազատել է նրան և դարձրել պետական մեդիայի գլխավոր թիրախը։ Ժամանակը կգա և Ալի Հասանովի պաշտոնանկության նորն ադրբեջանում տոն կհրճակվի, հատկապես լրագրողների և մեդիայի համար։ Նախագահի և պետության անունից Ալի Հասանովն արել է ինչ ցանկացել է։ Հասանովին մեղադրում են պետական գույքն իրեն շահեկան պայմաններով անօրինական մասնավորեցնելու, բիզնես կայսրություն ստեղծելու և անթիվ ինտրիգների մեջ։ Հիմա սկսվել է հարստությունը կորցնելու փուլը։ Ադրբեջանում հայտնի ակտիվիստ Մեհման Հուսեյնովին ոստիկաններն առևանգել ու ծեծել են, այս կադրերը նկարահանվել են նրան գտնելուց անմիջապես հետո։ Հագուստը պատրված է մարմնի վրական կապտուկներ, ակտիվիստը պատմել է, որ իրեն գցել են հատակին և ծեծել 6 ոստիկաններ։ Առանց որևէ պատճառի բոլորի աչքի առաջ քաղաքի կենտրոնում բռնեցին ինձ ու մեքենան մտցրին, առանց բացատրելու թե ուր են տանում կամ ինչի համար։ Այս բլոգերը հայտնի է, քանի որ բանտարկվել էր Հեյդար Ալիևի արձանի վրա ներկով հակաիշխանական գրություններ թողնելու համար։ Ազատ է արձակվել և քննադատում ծաղրուծանակի է վերածում ադրբեջանի ներքաղաքական զարգացումները, ցույց տալով ընտրախախտումները, պաշտոնյաների անառողջ հակումները։ Մեջլիսի արտահերթ ընտրություններում պատգամավորի թեկնածու է։ Մեհման Հուսեյնովին ձերբակալել են, երբ նա ակցիա էր իրականացնում պաշտպանելով ադրբեջանցի ռեփերներից մեկին, որին ձերբակալել են թմրանյութերի ազդեցության տակ անկարգություններ հրահրելու մեղադրանքով, բայց ընդդիմությունը պնդում է պատճառը կոռումպացված իշխանություններին քննադատող տեսահոլովակներն են։ Անի Ավետյան, ժամը լրատվական։